Դատավճիռ, Ամնայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի ընդհանուր իրավարության առաջին այցելի դատարանը, նախագահ դատավոր Մկրտչյան, քարտուղարության Ավագյանի մասնակցությամբ Կոտայքի մարզի դատախազի տեղակալ Սարգսյանի, պաշտպաններ Բաղդասարյանի, Ջավինյանի, Մարիգոր Դոզեի, Ժերար Չորաքյանի, դուժողներ Արտուր Հակոբյանի, Էմա Հակոբյանի, Հայկ Հակոբյանի, Տաթևիկ Հակոբյանի, դուժողների իրավահաջորդներ Նաիրա Հայրապետյանի, Աննա Կարապետյանի, դուժողների և դուժողների իրավահաջորդների ներկայացուցիչներ Բալյանի և Վարդանյանի, Քաղաքացիական հայցվորի ներկայացուցիչ Կարապետյանի, 2015 թվականի հունվարի 29-ին Դռնբաս դատական նիստում Աբովյան քաղաքում քննեց քրեական գործընթաց մեղադրանքի Վարդան Եղիշի Պետրոսյանի և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 119, 168, 309, 357, 360, 364-ից 366, 369-ից 373 հոդվածներով դատարանը վճռեց Վարդան Եղիշի Պետրոսյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242 հոդվածի 3-րդ մասով նախատեսված անձնագործության կատարման մեջ նրա նկատմամբ նշանակել պատիժ ազատազրկում 5 տարի ժամկետով, տրանսպորտային միջոցները վարելու իրավունքի ձեռքելով 2 տարի ժամկետով։ Վարդան Պետրոսյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը՝ կալանավորումը, թողնել անփոփոխ միջ դատավճիռի օրինական ուժի մեջ մտնելը։ Պատճիկելման սկիզբը աշվել 2013 թվականի նոյեմբերի 6-ից։ Դատավճիռն օրինական ուժի մեջ մտնելուց հետո գործով իրեղեն ապացուց ճանաչած 2 ցայտապաշտպանիչները, հողը, պլաստմասե դետալների բեկումները, սպիտակ գույն ներկայնյութը ոչնչացնել, ՎԱԶ 21-214 մատնիշի և BMW 320 մատնիշի ավտոմեքենաները և ավտոմեքենայի զննության, BMW ավտոմեքենայի զննության հայտնաբերված բջջային հեռախոսը վերադարձնել ըստ պատկանելության, իսկ որպես այլ ապացուց ճանաչված լուսանկարները և Վարդան Պետրոսյանի կողմից շահագործող բջջային հեռախոսամարի մուտքային և երկայն վերցանումները պայլ քրեական գործում։ Դուժողների և դուժողների իրավահաջորդների ներկայացուցիչներ Բալյանի և Վարդանյանի կողմից ներկայացված քաղայցը անբավարար Վարդան Պետրոսյանից հոգուտ դուժող Տաթևիկ Հակոբյանի 9,798,213 ՀՀ դրամ, դուժող Արտուր Հակոբյանի 145,800 ՀՀ դրամ, որպես անձնագործության հետևանքով նրանց առողջությանը պատճառված նյութական վնասի բռնականացման պահանջի մասին թողնել առանց քննության։ Դուժողների և դուժողների իրավահաջորդների ներկայացուցիչներ Ռուբեն Բալյանի և Զարուհի Վարդանյանի կողմից ներկայացված քաղայցը անբավարար Վարդան Պետրոսյանից հոգուտ դուժող Տաթև Հակոբյանի 250,000 ՀՀ դրամ, հոգուտ դուժող Արտուր Հակոբյանի 1,000,000 ՀՀ դրամ, հոգուտ դուժող Հայկ Հակոբյանի 250,000 ՀՀ դրամ, հոգուտ դուժող Էմա Հակոբյանի 250,000 ՀՀ դրամ և հոգուտ դուժող իրավահաջորդ Նաիրա Հայրապետյանի 400,000 դրամ, դուժող իրավահաջորդ Աննա Կարապետյանի 400,000 ՀՀ դրամ, որպես պաստաբանի խելամիտ վարձատրության վճարի հատուցման պահանջի մասին թողնել առանց քննության։ Քաղհայցվորի ներկայացուցիչ Հայկաս Կարապետյանի կողմից ներկայացված քաղհայցը բավարարել և անբավարար Վարդան Պետրոսյանից հոգուտ Հայաստանի Հանրապետության գյուղնախարարության գյուղատեսական ծրագրի իրականացման գրասենյակ հիմնարկի բռնականձել 1,200,000 դրամ որպես անձնագործության պատճառված վնասի հատուցում։ Անբավարար Վարդան Պետրոսյանից հոգուտ պետբյուջե բռնականձել դատահետքաբանական դիվ 425,813,02 փոխսակրնության համար ծախսված 18,825,000 դրամը, ապրանքագիտական փորձակրնության դիվ 444,313,10 փորձակրնության համար ծախսված 33,600 դրամը որպես դատական ծախսեր։ Դատական ծախսն հնարավոր քաղաքացին ապահովելու նպատակով նախաքննության ընթացքում անբավարար Վարդան Պետրոսյանի շարժական և անշարժ գույքի վրա դրված կալանքը թողնել անփոփոխ դատավճիռն օրինական ուժի մեջ մտնելուց հետո 1 ամսվա ընթացքում։ դատավճիռը կարող է օգտակարել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան հրապարակման օրվանից 1 ամսյա ժամկետում։ դատավճիռը օրենքով սահմանված ժամկետում կուղարկվի կողմերին։ Դրանց դատական նիստն հայտարարում է փակված։